ջան, խնդրեմ մի փոքր երաշտության ձայնը իջացնել մեկ րոպեով։ Սիրելիներս, ուզում եք, որ մեր հանրահավաքի մարդաշատությունը, մեր ելույթ ունեցողների մեջբերումները լինեն ամբողջ համացանցում և բոլորը տեսնեն, ուզում եք, դե իմա խնդրում եմ այ, որ եթե հնարավորությունը ստեղծեք, այս դիմացը ազատեք, լավ, տեսախցիկների համար, որովհետև այդ ամեն ինչը անում են մեր նկարահանող թիմերը, ի դեպ մի հատ իրենց ասենք, ողջույն տղաներ, ապրեք, հրաշալի եք աշխատում, մենք էլ այնպես անենք, իրենց աշխատանքը չտուժի դրանից, լավ, շնորհակալություն։ Բարի երեկո Հայաստան, բարի երեկո մայրաքաղաք, բարի երեկո Շենգավիթ համայնք և Շենգավիթիներ, շատ շնորհակալ եմ, որ մեզ նման ջերմությամբ եք ընդունում, մի փոքր պատմեմ մեր այսօրվա օրվանից, մենք սկսել ենք օրը Արմավիրի մարզում, Արմավիրում մոտավորապես նույնպիսի ակտիվություն կար և հիմա առաջարկում եմ ազգային համերաշխությունն ընդգծելու համար և ընդգծելու համար այն, որ Հայաստան դաշինքը եկել է բոլորի համերաշխություն և առաջարկում եմ Երևանից մեր ողջույններն ուղարկենք նաև Արմավիրի մարզ, ես հիմա կնշեմ բոլոր այն մարզերը, որտեղ մենք արդեն հասցրել ենք լինել այս քարոզարշավի ընթացքում ու կխնդրեմ բոլորին նույն կերպ ողջունենք, որտեղ նրանք էլ մեզ էին ողջունում, Սյունիք, Վայոց Ձոր, Կոտայք, Տավուշ, Արմավիր, և սա արդեն Երևանում մեր երկրորդ հանրահավաքն է, և ողջույնները ամբողջ Երևանին, քանի որ այսօր մեր հանդիպումները սկսվել են Հայաստանի և համայն հայության հոգևոր մայրաքաղաքից, Էջմիածնից, կարծում եմ ճիշտ կլինի նաև այստեղ բեմահարթակ հրավիրել,
Վերին Շենգավիթի սրբոց առաքելոց եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Զարե Քահանա Աշուրյանին։ Համեցեք։ Օրնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի բոլորիս։ Պիտի խնդրեմ սիրելիներ, միասնաբար տերունական աղոթքով սկսել։ Հաճակնքվում ենք միասին, բոլորս ոտքի կանգնենք։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինքս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես թե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինքս եւ երկրի, ըսած մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թող բերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Սիրելի հայորդիներ, սիրելի քրիստոնյա քույրեր եւ եղբայրներ, առաքելական մեր սուրբ եկեղեցու զավակներ, այսօր մեր ազգը ընտրության առաջ է կանգնած, ընտրություն, որից կախված է մեր գոյությունն ու չգոյությունը։ Ես կփորձեմ բավականին համառոտ այս իրավիճակը եւ լակոնիկ ներկայացնել կամ համեմատել մեր ազգային մեծ պատմության ընթացքում մի կարևոր շատ դրվագի հետ 450 եւ 51 թվականներում Հայաստանում տեղի ունեցող իրավիճակի եւ պահանջի հետ։ Այն ժամանակ մեր ազգից պահանջեցին, որպեսզի մենք ուրանանք Քրիստոսին, ուրանանք մեր ազգային քրիստոնեական արժեքները եւ ընդունենք զրահդաշտականությունը։ Այդ ժամանակ պահանջը հասկերտներ ներկայացրել մեր աշխարհին։ Այսօր էլ նոր հասկերտը այս պահանջը մեր ազգի առաջ դրել է։ Ինչպես այն ժամանակ 450 թվականին Արտաշատի ժողովում ազգային եկեղեցական ժողովը պատասխանեց հասկերտին ասելով՝ «Չունենք այլ հայր բացի ավետարանից եւ այլ մայր բացի առաքելական մեր սուրբ եկեղեցուց», այնպես էլ այսօր մենք պետք է այս նույն պատասխանը տանք ժամանակակից հասկերտներին։ Մեր պատասխանը չի փոխվել։ Մենք շարունակում ենք նույն ոգով։ Այսօր ընտրությունը ոչ թե քաղաքական այս կամ այն ուժի միջև, այսօր ընտրությունը լինելու եւ չլինելու միջև։ Եթե պատկերավոր խոսքս ասեմ, մենք այսօր ընտրության առաջ ենք։ Պիտի որոշենք տղմուս գետի որափից ենք կռվելու։ Աճափում պարսիկներն էին, ձախափում հայոց բանակը Վարդան Մամիկոնյանի գլխավորությամբ։ Ամսի 20-ին մեր որոշումը պետք է կայացնենք այդպես։ Պիտի կողնորոշվենք, որ ափից ենք տղմուտի կռվելու, որպեսզի նաև հաղթենք։ Աստված օրհնի մեզ, մեր ազգին, մեզ բոլորիս թող Սուրբ Հոգին իմաստությամբ առաջնորդի մեր ընտրությունը ճիշտ կատարելու համար։ Եվ Տիրոջից խնդրենք նաև, որպեսզի մեր նահատակ զավակների հոգիներին խաղաղություն պարգևի, եւ թող իրենք էլ Աստու արքայության մեջ միշտ բարեխոս լինեն մեզ բոլորիս համար։ Եվ ասն Խաչիկո պատվականի Տեր ընկալ զաղաչանս մեր եւ կեցոզ մեզ։ Սուրբ Խաչիվը սաղաչես ցուգս Տեր զիսովավ փրկես ցեզ մեզի մեղած։ Եվ կեցուս ցե շնորհիվ ողորմության յուրով ամենակալ Տեր Աստված մեր կեցո եւ ողորմիա։ Տեր ողորմիա, Տեր ողորմիա, Տեր ողորմիա։ Պահպանի եւ ուսավատացրոց Քրիստոս Աստված, պահյա, պահպանյա եւ օրհնյա ազգս հայոց, բանակս հայրենի եւ եկեղեցիս հայոց։ Ընդհովայնիապ Սուրբ եւ պատվական Խաչիվդ քո խաղաղության, փրկե ազատիա հերևելի եւ աներևույթ թշնամուին, արժանավորիա գողության փառավորել, ըս հայր եւ զորթի եւ Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն, իմաստություն Հոր Իսուս տուր մեզ իմաստություն, զբարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջիկ ու ամենայն ժամ, իչար խորթոց ի բանից եւ ի գործոց, փրկյազ մեզ եւ ողորմիա քորերածոց եւ մեզ բազմամեղացս ամեն։ Աստված օրհնի մեզ բոլորիս, բարի ընթացք եմ աղթում։ Տեխնիկական թիմ ջան, բա որ ինձ բարձրախոս չեք տալիս, ես ո՞նց էս մարդկանց հետ շփվեմ։ Լավ, ընդհանուր համաձայնության եկանք, որ ես էլ այսօր ամբիոնից կխոսեմ։ Եվ այսպես, հունիսի 20-ը իսկապես ճամփաբաժան է։ Մենք բոլորս միասին որոշելու ենք, թե մենք ինչպիսի Հայաստանում ենք ուզում ապրել։
Հիմա ես ձեզ տալիս եմ հարցեր, խնդրեմ պատասխանեք եւ ըստ դրա շարժվենք առաջ։ Մենք ուզում ենք ունենալ ծնկած Հայաստան։ Մենք ուզում ենք արդյոք ունենալ սարսափելի պետական պարտքով Հայաստան։ Իսկ մենք ուզում ենք մեզ համոզեն, որ Հայաստանի լավ լինելը կապ ունի ասֆալտին լոսկուտներ անելու հետ։ Իսկ մենք ուզում ենք ունենալ ուժեղ Հայաստան։ Իսկ մենք ուզում ենք ունենալ արժանապատիվ խաղաղություն ունեցող Հայաստան։ Իսկ երջանիկ։ Իսկ ապահով ամեն առումով։ Դե ուրեմն բոլորս գիտենք, որ հունիսի 20-ին բոլորս գնում ենք ընտրատեղամաս եւ ընտրում ենք համար մի քիչ լավ չլսեցի։ Մի հատ էլ։ Դե որ այդպես է, թույլ տվեք այստեղ հրավիրել համար 24-ի Հայաստան Դաշինքի թիմի անդամ Մհեր Սահակյանին։ Մեծ արգո պարոն նախագահ, հարգելի շենգավիցիներ, ջան ողջունում եմ ձեզ։ Հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունենալու արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Իմ կարծիքով արտահերթ բառը այդքան էլ ճիշտ չի բնորոշում այն պատմական կարևորությունը, որ սպասվում է այդ ընտրությամբ, քանի որ ընտրությունը հայրենիք ունենալու ու անհայրենիք լինելու մեջ է։ Ընտրությունը ուժեղ լինելու, արժանապատիվ ապրելու եւ ստորացված ապրելու մեջ է։ Հայի ազգայինի եւ անհայրենիք օտարածինի մեջ է։ Ես հայ եմ։ Դաշնակցական։ Ծնվել եմ Երևանում։ Չարբախցի եմ։ Ունեմ հոյակապ ծնողներ, լավ ընտանիք, գլուխ գովալու ընկերներ։ Ավարտել եմ Վիկտոր Համբարձումյանի անվան դպրոցը։ Ինձ թվացել է ու թվում է, որ ճանաչում եմ Շենգավիցուն։ Հիմա ուզում եմ ձեզ հարց տալ։ Ձեզ դուր է գալի մեր պետության վիճակը։ Իշխանության կառավարման ձևը, անպատասխանատվությունը ձեզ դուր է գալիս։ Մարդկային փոխհարաբերությունները ձեզ դուր են գալիս։ Պղծված արժե համակարգը ձեզ դուր է գալիս։ Ուրեմն Հայաստան Դաշինքը, հանձինս Ռոբերտ Քոչարյանի, հայ եղափոխական դաշնակցության, վերածնվող Հայաստան կուսակցության, անկուսակցական ոլորտային լավագույն մասնագետների կողմից ունի ազգային ուժեղ արժանապատիվ Հայաստան ստեղծելու ծրագիր։ Խնդրում եմ բոլորիդ չթերագնահատել պատմական այս կարևորագույն պահը։ Մեզ վերևից նայում են մեր նախնիները, մեր հերոսները, ապագայից մեր թորները եւ իրավունք չունենք սխալվելու։ Եվ ուրեմն բոլորս հունիսի 20-ին ընտրելու ենք Հայաստան Դաշինքը համար 24-ին, որպեսզի ունենանք ավելի հզոր Հայաստան, ավելի ազգային Հայաստան։ Չունենք թուրքին հայրենիք տալու։ Շնորհակալություն ելույթի համար։ Այսօր շատ հետաքրքիր առիթ եմ ունեցել եւս մեկ անգամ համոզվելու, որ Հայաստան Դաշինքի թիմը
նաև մեծ թիմը, ոչ միայն այն թիմը, որ պատգամավորության թեկնածու է, սարսափելի, այ ճիշտ եմ ես բառնասում, ոչ թե ուրճացնում եմ, այլ սարսափելի հոգատար են։ Այս մարդիկ պատրաստ են իրենց գործը, իրենց շատ պատասխանատու գործը թողնել եւ գալ ու քեզ օգնել այն ժամանակ, երբ որ դու դրա կարիք ունես։ Ես կարծում եմ եւ արդեն գրեթե համոզված եմ, որովհետեւ տարբեր առիթներով եմ դա հնարավորություն ունեցել տեսնելու, որ Հայաստան Դաշինքի թիմը այն մեծը, ոչ միայն նրանք, որ պետք է պատգամավոր դառնան, երբ հունիսի 20-ին մի հատ նորից, երբ ենք դառնալու մենք պատգամավորներ, հունիսի 20-ին, 24-ին, այդ մարդիկ, լայն մեր մեծ ընթարցակ թիմը նաև ձեզ համար է հոգ տանելու, որովհետև դա նաև մեր այն հանձնառության մեջ է, որ մենք ասում ենք, աշխատելու ենք 24 ժամ ձեզ հետ միասին, բոլորիս, երեխաների եւ անձամբ մեզ եւ առհավետ Հայաստան ունենալու համար պատրաստ ենք աշխատել 24 ժամ եւ ինչպես տեսնում եք, նաև դրա մեջ ենք։ Եվ այս առիթով բեմ եմ ուզում հրավիրել Հայաստան Դաշինքի մյուս անդամին, պարոն Անդրանիկ Թևանյան, համեցեք։ Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ։ Իմ հասակի հետ կապված ես սա պետք է բռնեմ, թե չէ ձայնը չի լսվի։ Չէ, ես կբռնեմ։ Բոլորս միասին հիշում ենք, որ նոյեմբերի 9-ից հետո, խայտառակ կապիտուլյացիայից հետո դուրս ենք եկել պայքարի, վանկարկելով հետևյալ կոչը։ Ինձանից հետո բոլորս միասին Հայաստան նարաս Նիկոլ, Հայաստան նարաս Նիկոլ, Հայաստան նարաս Նիկոլ, մենք սկսել ենք շարժումը կուսակցական եւ ոչ կուսակցական ընկերներով, եւ հիմա եկել է պահը, որ պետք է հասնենք մեր բոլորիս ընդհանուր նպատակին, իսկ նպատակը հիմա բոլորս միասին դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ խաբել են, խափում են եւ ուզում են էլի խափել, ձեզ խոստացել են խաղաղություն եւ դրա համար անգամ մերի բանին հրավիրել են շուշի թեյ խմելու, բայց ապահովել են պարտություն եւ կապիտուլյացիա, ձեզ խոստացել են թռիշկաձև տնտեսական աճ, բայց ապահովել են անկում եւ սննկացում, ձեզ հիմա խոստանում են խաղաղ կյանք, բայց իրականում թուրքական վիլայետ։ Այս ամենին ասում ենք ոչ, այս ամենին ասում ենք ոչ։ Հարգելի հայրենակիցներ, հունիսի 20-ին իրականում շատ պարզ ընտրություն է, դուք պետք է ընտրեք խաղաղության եւ պարտության միջև, դուք պետք է ընտրեք հաղթանակի եւ պարտության միջև, դուք պետք է ընտրեք համերաշխության եւ ատելության միջև, դուք պետք է ընտրեք արժանապատիվ կյանքի եւ թշնամանքի միջև, հետեւաբար դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, ավելի բարձր, դեպի ուժեղ Հայաստան։ Հարգելի հայրենակիցներ, երբ ես ասում եմ, որ ընտրությունն իրականում շատ պարզ է, բերեմ կենցաղային օրինակ, որի պատասխանները հարցերիս բոլորդ կարող եք տալ, բայց մենք հիմա պետք է 31 անգամ դա արձանագրենք։ դուք կվստահեք սովորական մեքենայի ղեկ մեկին,
ով հարբեցող է ու անհավասարակշիր։ Դուք կվստահեք մեքենայի ղեկավարին, ով ամբողջ ճանապարհին ձեր գլուխը կտանի իր անհեթեթ պատմություններով։ Դուք կվստահեք որևէ մեկին, որը խախտում է հաշվիչի ցուցմունքը, այսինքն պետական կառավարման ոլորտում մտնում է պետական բյուջեի գրպանը, այսինքն ձեր գրպանը։ Հետևաբար բոլորիս կոչ եմ անում մասնակցել հունիսի 20-ի ընտրություններին։ Սրանք արտահերթ և արտակարգ ընտրություններ են։ Հունիսի 20-ին ընտրատեղամաս չգնալը քաղաքական դասալքություն է։ Հունիսի 20-ին պետք է կատարեք շատ պարզ ընտրություն, քվեարկել Հայաստանի ու Արցախի օգտին կամ Հայաստանի ու Արցախի դեմ։ Բոլորս քվեարկում ենք հանուն Հայաստանի, բոլորս քվեարկում ենք հանուն մեր երկրի ապագային, ես մեկ անգամ դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թևանյան, շատ մոտիվացնող է ձեր ելույթը։ Կարո՞ղ է ես հանկարծ այլևս չվարեմ։ Համենայն դեպս կսովորեմ ձեզնից որպես ավագընկեր։ Սիրելի հայրենակիցներ, երբ որ մենք խոսում ենք ուժեղ Հայաստանի մասին, մենք վստահաբար խոսում ենք նաև հայկական միասնականության մասին։ Հայեր կան աշխարհի գրեթե բոլոր երկրներում, եւ այս հայերը սերունդներ շարունակ հնարավորություն են ունեցել լինել հայ, պահպանել իրենց հայկականությունը, որովհետև նրանց կողքին են եղել կոնկրետ կառույցներ։ Այսօր ցավոք սրտի նրանք հնարավորություն չունեն այն ինտենսիվությամբ շփվել Հայաստան պետության հետ, ինչպես մի ժամանակ։ Մի քանի օր առաջ նման հանդիպում կար Սփյուռքի տարբեր գործընկերների հետ էինք զրուցում, պարոն նախագահ։ Շատ հետաքրքիր զրույց էր, պարոն նախագահ մեկնաբանում էր նրանց հարցերը, եւ բոլորի մոտ միևնույն մտավախությունը կար, ինչ որ ձեզ մոտ։ Հայաստանը այսօր անվտանգ չէ։ Սա ամենալավը զգում են Սյունիքում, Գեղարքունիքում եւ Տավուշի մարզերում։ Եվ պատահական չեմ այս նախաբանն ասում, ուզում եմ բեմահարթակ հրավիրել վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ, Հայաստան Դաշինքի անդամ Վահո Հակոբյանին։ Շնորհակալություն։ Բարև։ Բարև երևանցիներ, պաստորեն պարոն Թևանյան, բոյի ամեն տեղ չէլի, որ լավա, չէ։ Եկեք իրար հետ արձանագրենք, որ այս իշխող կուսակցությունը քաղաքական հոգեվարկի մեջ է, դա փաստ է։ Այնքան պարակտեցին ազգը, որ պարակտումը մտավ իրանց թիմ, ու հիմա շատերը իրանց թիմակիցներից, սա էլ ենք արձանագրում, արդեն համակերպվել են պարտության հետ եւ չեն ուզում հիմա կիսել իրանց առաջնորդի ոչ պատասխանատվությունը, ոչ է ճակատագիրը։ Վաղը Նիկոլը գնում է Սյունիք ժողովուրդ։ Գիտեք, քանի ոստիկանա իր հետ տանելու, մենակ էստեղից, Երևանից 1400 հոգի, ես ձեզ օֆիցիալ բան եմ ասում։ Այդ ուրա տանում այդ ոստիկաներին, Սևլիջ։ Այստեղ մի հատ անեկդոտ եմ հիշել, պետքա պատմեմ էլի անպայման։ Սառան գալիս է Ավրամի մոտ, ասում է Ավրամ, ես երեկ գնացել էի շուկա, ինձ այնտեղ անվանեցին անբարոյական։ Ավրամ ասում է Սառա, քեզ քանի անգամ եմ ասել, մի գնա այնտեղ, որտեղ քեզ ճանաչում են։ Հիմա էլ էս է։ Ժորջան, այ մենք հենց դրա համար էլ գալիս ենք, որ բոլորին ճանաչեն ամեն տեղ իր առած գործերով, որ մենք միավորենք ազգը, մենք հոգնել ենք բոլորս թշնամանքից, ստից և զրպարտությունից, մենք բերելու ենք հանգստություն մեր ազգին,
եւ իրար հետ անցնելու ենք շատ դժվար ճանապար։ Հեշտը լինելու է հիմա։ Ամսի 21-ից հետո շատ լինելու է դժվար։ Երբ որ մենք իրար հետ վերականգնելու ենք այս 3 տարվա փլածը ու փլուզածը։ Ինչու մենք հարց, իսկ ով, եթե ոչ մենք, ով, ոչ ոք, եվ այդեղ կան օբյեկտիվ պատճառներ, եվ ուրեմը, ամսի 20-ին, համար 24, բոլորս, մեկ մարդու պես, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, Դեպի ուժեղ Հայաստան։ Հայաստանը ուժեղ է նաև իր ուժեղ սփյուռքով եւ պատահական չէր, որ նախորդ հատվածում նաև սփյուռքից խոսեցի։ Սփյուռքը հզոր է նաև հայ հեղափոխական դաշնակցության գործունեությամբ։ Իհարկե, հայդատի գրասենյակները շարունակում են իրենց ակտիվ հայապահպան գործունեությունը ծավալել, սակայն երբ թակում են Հայաստանի Հանրապետության դուռը, տանը մարդ չկա։ Պարոն Սաղաթելյան, համեցեք։ Հայ հեղափոխական դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Հայաստան դաշինքի անդամ Իշխան Սաղաթելյան։ Բարև ձեզ, սիրելի շենկավիցիներ, սիրելի երևանցիներ, սիրելի հայրենակիցներ, ակնհայտ է բոլորդ քաջ գիտակցում եք, քանի որ այստեղ եք արդեն, որ մեր երկիրը ճգնաժամի մեջ է։ Ինչ է անհրաժեշտ այսօր Հայաստանին։ Այսօր Հայաստանին եւ հայ ժողովրդին անհրաժեշտ է ազգային իշխանություն, ով պետք է ունենա ազգային գաղափարախոսություն եւ հիմք դնի ազգային պետության։ Այսօր Հայաստանին անհրաժեշտ է իշխանություն, ով տեր կկանգնի իր քաղաքացուն, տեր կկանգնի իր գյուղացուն, տեր կկանգնի իր երկրի սահմաններին, տեր կկանգնի իր համահայկական ժողովրդին։ Այսօր Հայաստանին եւ մեր երկրին պետք է իշխանություն, ով ոչ թե ամեն ինչ անելու է իր ժողովրդին դուր գալու համար, այլ ամեն ինչ անելու է իր ժողովրդին օգտակար լինելու համար։ Այսօր Հայաստանին պետք է իշխանություն, ով կմտածի իր հասարակության, կրթության, առողջության մասին եւ երկրում կհաստատի սոցիալական արդարություն։ Ով կարող է դա անել։ Դա կարող է անել Հայաստան դաշինքը։ Խնդրեմ, Ռոբերտ Քոչարյան, Արցախի հերոս, Արցախի առաջին նախագահ, Հայաստանի երկրորդ նախագահ, ով իր անցած ճանապարով, կենսագրությամբ, փորձառությամբ ոչ թե մի, այլ մի քանի անգամ ապացուցել է, որ կարող է։ Մյուսը, վերածնվող Հայաստան կուսակցություն։ Շարունակեմ։ Մյուսը, վերածնվող Հայաստան կուսակցություն։ Թարմ, կազմակերպված, ինտելեկտուալ եւ ամենակարևորը, մենք ասում ենք, վերածնվող Հայաստան կուսակցությունը ստեղծվել է Սյունիքի ինքնապաշտպանության համար։ Եվ հայ հեղափոխական դաշնակցություն, 130 տարվա կենսագրություն, իր ստեղծման օրից կանգնել է մեր ժողովրդի կողքը, սկսած վանի ինքնապաշտպանությունից մինչև վերջին պատերազմ, կյանք եւ արյուն է տվել իր ժողովրդի համար, սկսած առաջին հանրապետության ստեղծումից 70 տարի սփյուռքում պայքարել է հայապահպանման համար, մասնակցություն ունեցել նորանկախ Հայաստանի կերտման գործին։ Ահա այս միասնությունը, որ կարող է մեր երկրում բերել ազգային համերաշխություն, կայունություն եւ առաջընթաց։ Համաձայն եք։ Սիրելի հայրենակիցներ, խոսքս ուղում եմ մեր այն քաղաքացիներին, ովքեր այստեղ չեն, ովքեր նաև մեր հետ չեն, ովքեր դեռ չեն կողմնորոշվել, ինչ պետք է անեն հունիսի 20-ի ընտրություններին։
առաջինը պետք է գնան քվեարկության, դա շատ կարևոր է, մյուսը պետք է չընտրեն այս չարիքի կառավարությունը, որպիսի չվերարտադրվի։ Ես հեշտացնեմ իրենց ընտրությանը, այս օրերին բոլոր կուսակցությունները, դաշինքները տալիս են խոստումներ, թող ընդամենը մեկ բանի ուշադրություն դարձնեն, ով է այն քաղաքական ուժը, ովքեր են այն մարդիկ, ովքեր կարող են նայեն ձեր աչքերին, խոստում տալ և իրականացնել։ Մեր կարծիքով դա Հայաստան դաշինքն է։ Ուրեմն հունիսի 20-ին համար 24-ին դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ես ավանդական մեջբերում ունեմ, Ջոն Մաքսվելն է ասել, իրական առաջնորդը այն մարդն է, որ գիտի ճանապարհը, գնում է այդ ճանապարհով և ցույց է տալիս այն։ Եվ հիմա մի փոքր էլ հավելում անեմ այս գրքից, իսկ ով, եթե ոչ ես, իսկ ով, եթե ոչ նա, Արցախի Հանրապետության առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Հայաստան դաշինքի առաջնորդ, Հայաստանում երկրորդ անգամ վարչապետի թեկնածու Ռոբերտ Քոչարյան։ Շնորհակալություն։ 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 Շնորհակալություն, սիրելի շենգավիցիներ։ Շնորհակալություն, այս ամենը ես ավանսով եմ ընդունում, քաջ գիտակցելով, որ չափազանց մեծ պատասխանատվության տանք ենք մտնում ես և Հայաստան դաշինքը։ Դաշինքի մասին, ընդհանրապես լավ անուն ենք, չէ՞ ընտրել, Հայաստան։ Ոչ մի ուրիշ բառ չենք կպցնում, ուղղակի Հայաստան։ Հիմա բոլորս միասին, Հայաստան, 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 շնորհակալություն։ Էլ չենք ասում ինչպիսի Հայաստան, ասում ենք Հայաստան, և բոլորս Հայաստան ասելով հասկանում ենք ամուր ոտքերի վրա կաղնած ժողովրդավարական ուժեղ, մարդունակ բանակ ունեցող, հզոր տնտեսություն ունեցող երկիր, որով հպարտանում ենք յուրաքանչյուրս։ Սա ենք հասկանում Հայաստանի տանք բոլորս։ Բայց այս ընտրությունները յուրահատուկ են։ Ցավոք այնպես ստացվեց, որ մեր ժողովրդի մի մասը դեռ շարունակում է վստահել մի քաղաքական ուժի, որը տապալել է ամեն ինչ։ Ամեն ինչ, ուղղակի չկա մի ոլորտ, որով քայքայած չլինեն։ Եվ մեր պարտքն է համոզել բոլորին, հարևաններին, ընկերներին, մեր շրջապատում չհոգնել, համոզել բոլորին, որ այն քաղաքական ուժը, որը տապալել է ամեն ինչ, որը չի կատարել ոչ մի խոստում, չունի բարոյական իրավունք նույնիսկ մասնակցել ընտրություններին։ Համաձայն եք, համաձայն եք բառը Իշխան Սաղկատելյանից գյուղացա։ Սիրելի ժողովուրդ, ես միշտ գործի մարդ եմ եղել, բայց այնպիսի վիճակ է ստեղծվել, որ նաև խոսող մարդ պետք է դառնամ։ Հուսով եմ, որ խոսող մարդ դառնալու չի դադարելու իմ գործող մարդ լինելու հանգամանքը։ Բայց հասկանում ենք նաև, որ այսօրվա աշխարհում, ժամանակակից աշխարհում
խոսքի ուժը հզոր է։ Եվ այդ խոսքը մենք պետք է հասցնենք յուրաքանչյուր քաղաքացուն։ Փոխանցեք բոլորին, որ Հայաստան դա շինքը գալիս է ուժեղ Հայաստան կառուցելու համար։ Հայաստան դա շինքը գալիս է թռիչկաձև տնտեսական աճ ապահովելու համար, ձեր կյանքը բարելավելու համար։ Մեր երկիրը այս անհայրենիք մարդկանցից ազատելու համար։ Ուրեմն բոլորս միասին ամսի 20-ին դեպի ուժեղ Հայաստան եւ ամեն ինչ լավ է լինելու, բոլորս միասին Հայաստան, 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 ապրեք, բրավո։ Շնորհակալություն, պարոն նախագահ, մի րոպե, հարգելիներս, մի րոպե, մի րոպե, մի րոպե սպասեք։ Մի հարց եմ ուզում ձեզ տալ ու գիտեմ, որ դուք պատասխանը գիտեք։ Պարոն նախագահը ճշտապահ է։ Եվ հենց այս ճշտապահությունը նաև մեր թիմի մեջ ներդրված, որովհետև ինչպիսին ղեկավարն է, այնպիսին էլ կառույցն է։ Այնպես որ Հայաստան դաշինքին ընտրելու ևս մեկ պատճառ հունիսի 20-ին համար 24-ին։ Հիմա պարոն նախագահը ունի հանդիպում եւ պետք է դուրս գա, բայց այստեղ այնպիսի խճողում է, որ դուք մեզ բոլորիս պետք է օգնեք, որ նախագահը իր հաջորդ հանդիպումից շուշանա եւ իր ճշտապահության սկզբունքայնությունը չկորցնի։ Համեցեք։ Քանի որ ստե մի քանի գիր բան կա ստորագրելու, ուրեմն մի 15 րոպե մնալու եմ, 10 րոպե։ Մի րոպե։ Ամենայն պատասխանատվությամբ խնդրում եմ ձեզ այս մուրճը հանձնում ընդունման ժամանակ կառավարության փոխանցեք այդ կապիտուլյանտին, թող հետո զբաղվի դրանով ինքը, այն երկաթի մուրճը ձերից վերցրեք, խնդրում եմ։ Սա իր համար լրիվ հարմար ալնելու ջանդամին լինի, ասեք թող փոխանցեն իրեն, սա իր համար հարմար է։ Սիրելի հայրենակիցներ, ժողովուրդ ջան, մի րոպե, մի րոպե, սպասեք։ Ժամի պահի պատիվը մենք գիտենք ուժեղ լինել։
ես ու դու նորից կարող ենք բարի լույս իրար մաղթել Երբ բերել մեր առավոտը մենք գիտենք ինչպես հաղթել Երկնքի խաղաղությունը կստիպի նորից սիրել Երբ կգա երջանկությունը մենք գիտենք ինչպես կերտել Երկնքի խաղաղությունը կստիպի նորից սիրել